Եվ այսպես շատ կարևոր իրադարձություն է տեղի ունեցել, որը ներկայացնում ենք ձեր ուշադրությանը, այժմ փակ է Լարսի ավտոճանապարհը, որը կապում է Վրաստանը Ռուսաստանի Դաշնության հետ։ Ձյան առատ տեղումների պատճառով ճանապարհը փակված է։ Ռուսաստանի և Վրաստանի խնդիրը շարունակում է մնալ Լարսի ավտոճանապարհը, որը կապում է ոչ միայն տվյալ երկու պետություններին, այլև այդ պետությունների հարևան պետություններին, օրինակ Վրաստանի հարևան Հայաստանին, Հայաստանի հարևան Իրանին, և այդպես շարունակ այդ ճանապարհը միջազգային նշանակություն ունեցող ճանապարհ է։ Եվ այդ ճանապարհը ամենաբարդ անցանելի ճանապարհն է, և իհարկե չունի երկրորդ տարբերակ, դրան փոխարինող երկրորդական ճանապարհ։ Ժամանակին իհարկե եղել է երկրորդական ճանապարհ, ժամանակին եղել է երկաթ գիծ, որը իհարկե մեծ հնարավորություններ է տվել թե Հայաստանի, թե Վրաստանի և Ռուսաստանի քաղաքացիներին իրենց տեղաշարժը ավելի հեշտ կազմակերպելու համար։ Ռուսաստանի Դաշնության վրեժն է վրացիներից տվյալ ճանապարհը, և նրանք հիմնականում այդ ճանապարհը թողնում են փակված վիճակում, որովհետև տվյալ ճանապարհ, եթե նույնիսկ եղանակային պայմաններով պայմանավորված խոչընդոտներ, եթե նույնիսկ չդնեն, միևնույնը տվյալ ճանապարհը հայտնի է իր խցանումներով։ Ռուսաստանը շարունակում է հարևան պետություններից վրեժ լուծել, Հայաստանի Հանրապետության գազամատակարարումը Ռուսաստանի Դաշնությունը զգալիորեն նվազեցրել է, փակելով դեպի Հայաստան մղվող գազը։ Հայաստանի Հանրապետությունում այս պայդրությամբ օգտագործում են հավաքված պաշարներ, իհարկե այդ ամեն ինչը հավեր չէ, և այդ ամեն ինչը ևս պետք է շուտապույտ սպառի, որովհետև ձմռան ամիսներ են, և հիմնականում այս ժամանակահատվածում ավելի շատ է բնականաբար օգտագործվում գազ։ Երևի սա ինչ-որ ճնշումներ է, որ Հայաստանը սկսեց էլի Եվրոպայի հետ աշխատանքներ տանել, եվրոպական դատարանը որոշեց, որ պետք է Ադրբեջանը բացի ճանապարհը, և դա արվեց առանց ռուսական կողմի կարծիքը հաշվի առնելու, Ռուսաստանը որոշումը վրեժ լուծի, որովհետև Հայաստանը կարծես թե իրեն ուզում է հանի տարածաշրջանից, ամենայն դեպս հայ-ադրբեջանական խնդրից, և Հայաստանը ավելի շատ տվյալ խնդրի լուծումը փնտրում է Եվրոպաներում, և նրանց է անընդհատ դիմում, և վերջերս էլ Մակրոնը նշեց հետևյալը, որ իր անձնական խնդիրն է աջակցել Հայաստանի Հանրապետությանը և լինել հայ ժողովրդի կողքին։ Իհարկե Ֆրանսիայից դեռևս մեծ քայլեր չտեսանք Միջանցքի վերաբերյալ, բայց մենք տեսանք, որ Եվրամիությունը երկու տարով ուղարկեց Հայաստան դիտորդական խմբեր, որոնք իրենց աշխատանքով արդեն իսկ կասեցնելու են ադրբեջանական բոլոր ոտնձգությունները, որոնք կարող են լինել հայ-ադրբեջանական սահմանին։ հետևաբար մենք զոհեր չենք տալու, վիրավորներ չենք տալու, տարածքներ չենք կորցնելու, ամբողջ պաշտպանությունը լինելու է դիտորդական ձեռքերում, և իհարկե այս ամենիչը նաև շատ ուրախալի փաստ է, որովհետև Հայաստանում և Լեռնային Ղարաբաղում գտնվում են ռուս խաղաղապահներ, զենքերով զինված, ոչ թե դիտորդների նման ուղակի թուղթ ու գրիչով, ռուս խաղաղապահներ չկարողացան կարգ ու կանոն հաստատել և պահպանել նոյեմբերի 9-ի պայմանագրի կետերը։ Եվ այսպես ուշադրություն հրատապտակեկատվություններ են տարածվում այն մասին, որ Ֆրանսիան Հայաստանի Հանրապետությանը զենք կվաճառի, և մեկ տարի է ինչ ընթանում են այդ բանակցությունները, այսպիսի տեղեկատվություններ տարածել են միջազգային մի շարք լրատվականներ։ Իհարկե պաշտոնապես ոչ Ֆրանսիան, ոչ էլ Հայաստանը չեն հայտարարել, թե իրենք զենք են վաճառում կամ զենք են գնում։ Ֆրանսիական զենքերը, այո, կարող են տարածաշրջանում բերել խաղաղության, և այդ բալանսը, երբ որ պահպանվի, այսինքն ադրբեջանական բանակը հայկական բանակից մի քանի տասնյակ անգամ առավել զինված և առավել ուժեղ չլինի, ուժեղ ասելով ի նկատի ունենք զինվածությունը, զորքի քանակը և
ագրեսիվ տրամադրությունները ընդդեմ Հայաստանի Հանրապետության ժողովրդի և ինքնիշխանության։ Եթե Ադրբեջան էս ամեն ինչը չանի և Հայաստանն էլ պաշտպանողական զենքեր ձեռք բերի, նաև հակահարձակում տալու նպատակով զենքեր ձեռք բերի, ապա Հայաստանի և Ադրբեջանի ռազմական բալանսը կարող է որոշակի շտկվել և Ադրբեջանը այլևս Հայաստանի Հանրապետության դեմ ագրեսիաներ պլանավորելիս այլևս կմտածի այդ փաստերի շուրջ, որ այլևս Հայաստանը այն թույլ ռեսուրսները չունի հիմա ավելին է, և Հայաստանի Հանրապետությունը վերջին շրջանում զենքեր է ձեռք բերել Հնդկաստանից, Հայաստանին ամենաշատ զենք վաճառած պետությունը Ռուսաստանի Դաշնությունն է, բայց չգիտենք ինչու այս ընթացքում Հայաստանի իշխանությունները բողոքում են, որ Ռուսաստանից այլևս զենք չեն կարողանում գնել, դե պարզեր Ռուսաստանը գտնվում է պատերազմի մեջ, զենք լինի, իրենք կտանեն Ուկրաինայի դեմ, կօգտագործեն Հայաստանին վաճառելու որևէ բան, այս պայմանությամբ հաստատ չեն ունենա, եթե իհարկե Ուկրաինայից վերադարձած ինչ-որ զենքերի մասեր չհավաքեն իրար և Հայաստանին չտանդա որպես լավագույն արտադրանք, ինչը որ մինչև այսօր ներկայացրել է մեր ժողովրդին փաստորեն պատերազմի ընթացքում, պարզվում է նաև հետևյալը, որ մինչև այսօր ինչ մեզ ներկայացրել են, դա իրականում այն չէ, ինչ որ կա իրականում, բանակը զինվորների մակարդակով եղել է ուժեղ ու հայրենասեր, բայց բանակը զինվածության մակարդակով թերություններ ունեցել է, որոնք արժեցել են 20 թվականի պատերազմի պարտության որոշակի նպաստալից հանգամանք, և Հայաստանի Հանրապետությունը և Ֆրանսիան աշխատում են սահմանին խաղաղության օղակ ձևավորելու շուրջ, և այդ խաղաղության օղակը միայն տեսնում ենք Ֆրանսիայի ցանկություններում։ Բոլոր բանակցությունները ընդնանում են Եվրախորհրդի նախագահի հետ միասին, այսօր էլ բանակցություններ են տեղի ունեցել Ռուսաստանում, որից հետո Լավրովը հայտարարել է, թե հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրին ուղված քայլերը կարծես թե մոտենում են բովանդակալից ավարտին։ Հասկանում ենք, որ բանակցությունները եթե ընդանում են, ուրեմն կա պայմանավորվածություններ, ուրեմն կա ինչ-որ հստակ կետ, որին հասել են, և այս ամեն ինչը նաև տալիս է իր վատ և իր լավ կողմերը։ Արդյոք հարցը լուծվում է Հայաստանի շահերին իօքուտ, դա չենք կարող ասել, դա ժողովուրդը չի կարող որոշել, դրա համար դու պետք է տիրապետես այն բանակցություններին, որը բանակցում են Հայաստանի կարգավիճակին և անվտանգության ռեսուրսներին, և հասկանաս, եթե մենք ես ինչ բանը զիջելու ենք, դա կարող ենք փրկել, թե այնուամենայնիվ պետք է զիջենք, որ ինչ-որ ուրիշ բան փրկենք։